Նախ քրեական գործի հետ կապված քարոզարշավի ամբողջ ընթացքում Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ Քոչարյանին պետք է նստեցնեմ։ Եվ հիմա ասում է ժողովրդի պահանջ է, որ պետք է նա նստի։ Եթե օրինակ այս քրեական գործն էլ փուշ դուրս եկավ, ամեն դեպքում կգտնեմ մի բան։ Դուք ինչպես եք տրամադրված, որ կարող է ձեզ նորից հետ վերադարձնել օրինակ բանտ։ Գրքի շարունակությունը կգրեմ։ Ժամանակ չեմ գտնում ուղղակի գրքի երկրորդ հատորը գրել։ Հանգիստ եմ նայում, իդեպ այս քրեական գործը վաղեմությունը շատ վաղուց անցած քրեական գործ է։ Եվ քրեական գործը հարուցվել է մեկ նպատակով սեկտը փակել։ Հենց մի մանր վատություն անել, մենք իհարկե բողոքարկելու ենք, որովհետև այդ քրեական գործում չկա ոչինչ։ Ես հիշեցնեմ, երբ որ սահմանադրական կարգի տապալման գործ էր, ինչ էինք մենք ասում այն ժամանակ։ Ասում էինք, որ դատարկ գործ է, բան չկա։ Փաստաբանները հոգնել են հարցազրույցներ տալով, վերջը հաղթել ենք եւ արդարացվել են այդ մարտի 1-ի սահմանադրական կարգի տապալման գործով։ Այդ համբերությունը ունենք, վճռականությունը ունենք։ Մի հատ տեսնենք։ Վերջով ով է նստելու։ Եվ ընդդիմադիր ուժերի համախմբվածության հետ կապված օրերս Սամվել Կարապետյանը հայտարարեց, որ հետընտրական ընդդիմադիրների միավորման հարթակ է ստեղծելու։ Այս առումով ձեր գնահատականը կարծիքն եմ ուզում լսել եւ արդյոք կան գործընթացներ, դուք ինչպես եք նայում այդ գործընթացի հաջողությանը, ինչպես եք պատկերացնում դրա աշխատանքը, որովհետեւ եթե լայն համախմբում է լինելու, նաեւ պետք է հասկանալ ինչպես է դա առաջ գնալու, ինչ ծրագրեր, սցենարներ կան։ Այս ամենը դուք այսօր տեսնում եք եւ ինչպես եք գնահատում ընդհանրապես դրա հաջողությունը։ Մենք նույնիսկ միջև ընտրական գործընթացը մենք համարում ենք, որ ընդդիմությունը շատ ավելի ակտիվ կարող էր համագործակցել։ Եվ ուղղակի հիշեցնեմ, որ մյուս ուժերն էին փորձում որոշակի sense դիստանցիավորվել մեզանից որոշ չափով։ Sense որոշ չափով հեռավորություն պահել, ինչը ես հասկանում եմ եւ ենթադրում եմ, որ նաեւ ճիշտ էին անում այդ ընթացքում։ Հիմա իհարկե համագործակցությունը համարում եմ, որ պետք է մենք դրա մասին հայտարարություն արել ենք եւ սա մեր ընդհանուր մոտեցման շրջանակներում է գտնվում անկասկած։ Հիմա արդյունավետությունը կախված է մի շարք հանգամանքներից։ Դա հաջողություն կբերի, հաջողությունը ենթադրում է Նիկոլ Փաշինյանի հերացման կբերի այդ ընդդիմադիր միասնական ճակատը։ Եվ որ տարբերակով կբերի։ Նայեք, ես օրինակ բերեմ Հայաստանի Հանրապետության 2017 թվական խորհրդարանական ընտրություններ հանրապետական կուսակցության համոզիչ հաղթանակը։ Հիշում եք։ Մոտ 9 ամիս անց հեղափոխություն, թավշյա, թե ոչ թավշյա, դա ասենց երկրորդ հարցն է, իշխանափոխություն։ Հնարավոր է դա։ Ասենց տեսական բաներ չեմ ասում։ Պատմական օրինակներ բերեմ, օրինակ Թունիս 2000, եթե չեմ սխալվում 10 թվական Ben Ալին 90% ձայներով ընտրվում է Թունիսի նախագահ։ Ուղիղ 12 ամիս հետո հեղափոխություն եւ Ben Ալին փախնում է Սաուդյան Արաբիա։ Հետո ավելի ուշ տարիներ հետո մահանում է Սաուդյան Արաբիա։ Հնարավոր է։ Հնարավոր է։ Ուղղակի այդ վիճակը պետք է զարգացնել, որոշ հանգամանքներ պետք է իրար հանդիպեն, ասենց կոպիտ ասած, օրինակ Թունիսում դա եղավ, եթե չեմ սխալվում, հացի թանկացում եւ այլ բավական այլ process-ներ կար, բայց հասունացած մի բան կար, որը պայթեց։ Եվ երբ ռեժիմը ունի բռնապետական ասենց հակումներ, դժվար է գնահատել իրական տրամադրությունը մարդկանց։ Քանի որ շատ են նաև իշխանական տեսակետներ կա, որ մեզ մեղադրում են, որ մենք 50+1 չենք, բայց ամենաշատ ձայնը մենք ենք հավաքել, մենք կարողանալու ենք հետագան որոշել Հայաստանի բոլոր հարցերի հետ կապված եւ ասում է, եթե կեղծիքներ են եղել, ուր է ընդդիմությունը, օրինակ Փաշինյանն ասում է, ինչու դուրս չի գալիս հեղափոխություն չի անում, եթե կեղծվել են ընտրությունները, եթե գողացվել են ձայները։ Հիմա օրինակ հեղափոխությունին չեք անում, եթե համոզված եք, որ կեղծվել են։
Իմիջիայլոց 17 թվականին Նիկոլ Փաշինյանը չի դիմել Սամրանական դատարան, չի բողոքարկել ընտրությունների արդյունքները 2017 թվականին։ Բայց 9 ամիս հետո եղավ հեղափոխություն։ Եղավ, չէ՞։ Հիմա կեղծիքների մասին ամբողջ նախընտրական ժամանակաշրջանը եղել է ոտից գլուխ կեղծիքների շղթա։ Մեկը մեկին համալրող։ Ոչ մի իշխանություն այսպիսի ծավալով բյուջետային կաշառքներ չէր կիրառում, սա մեկ։ Ոչ մի իշխանություն պատերազմի սպառնալիքով չէր ահաբեկում սեփական ժողովրդին, ոչ մի իշխանություն։ Ես չեմ հիշում որևէ դեպք, երբ պատերազմով ահաբեկելը կիրառվեր ինչ-որ մեկի կողմից։ Ոչ մի իշխանություն այս կարգի ճնշումներ նաև բյուջետային համակարգի վրա, կրկնեմ նաև այսքան քրեական գործեր, որոնցով ուղղակի կազմալուծում էին ընդդիմության շտաբները տեղերում։ Ոչ մեկը այսպիսի բաներ չի կիրառել։ Սա ինքը իրենով ամեն մի այդ հարցերի բլոկը պետք է գնահատվի, թե ինչ կարգի ազդեցություն կարող էր ունենալ։ Օրինակ, մի քանի 100,000 թոշակառու ստացել են բյուջետային կաշառք։ Հիմա քանի թոշակառուի վրա է ազդել այդ ընտրակաշառքը իր ընտրությունը կատարելու տեսանկյունից։ Կա այսպիսի գնահատական։ Դրան գումարենք այնինչ կատարվել հենց ընտրությունների օրը։ Մենք հիմա ստուգում ենք ցուցակները, մոտավորապես 30,000-ի տարբերություն կա բյուլետենների քանակի եւ ստորագրությունների մոտ 30,000-ի տարբերություն։ Հիմա սրա բացատրությունը պետք է տան։ Բացատրությունը չկա։ Այսպես ասենք, այնինչ կիրառել է այս իշխանությունը մի 2-3 ամսվա ընթացքում միջև ընտրությունները, եթե այդքանը կիրառվեր, օրինակ Խաչի գյուղից մի գյուղացու, որին ոչ ոք չճանաչեր, ենթադրում եմ մի քիչ ավելի մեծ տոկոս կհավաքեին, քան Նիկոլ Փաշինյանը։ Ամենայն լրջությամբ եմ ասում։ Եթե մի լրիվ անհայտ մարդ հայտնվեր դաշտում եւ ասեր թոշակառուներ ջան, 10,000 դրամով ավելացնում եմ։ Վարորդներ ջան, ձեզ բալային համակարգը վերացնում եմ։ Եվ մի շարք այլ քայլերը, որ ուղղակի արձակուրդում գտնվող վարչապետը հայտարարություններով անում էր։ Եվ հայտնվեին եվրոպացի առաջնորդներ, որոնք ասեն, այս տղանը սրանից լավը չկա, հենց ինքը եղավ, դուք դառնում եք եվրո ռեմոնտով Հայաստան։ Կրկնեմ, լրիվ անհայտ մարդը երևի կհավաքեր մի քիչ ավելի շատ, քան Նիկոլ Փաշինյանը, որովհետև Նիկոլ Փաշինյանը վերջը արդեն մի մեծ զանգված ճանաչում է նաև բացասական առումով, անհավասարակշիռ, իստերիկ, հոգեկան, ակնհայտ, առերևույթ խանգարումների sense բնութագրեր ունեցող անձնավորություն որպես։ Sense մի հավասարակշռված հանգիստ մարդ, կրկնեմ, որին ոչ ոք չի ճանաչում գար, այսպիսի լծակներ կիրառելով եւ այսպիսի աջակցություն ունենալով ավելի շատ ձայներ կհավաքեր, քան Նիկոլ Փաշինյանը։ Դա ընդամենը կրկոտ ռետոր է, երեք ասում էր։ Ինքը միշտ այդպեսին է եղել։ Հիմա ինչ ասեմ, հատուկ բուժ բաներ կա, այս հաստատություններ կա, որտեղ մեկը Նապոլեոնն է, մեկը բանն է, մեկ ուրիշ հայտնի մարդ է եւ այլ, հիմա ինչ ասեմ։ Եթե դա բավարար է, sense կամ դա բացատրում է, որ կարելի է ընտրությունների ժամանակ ընդդիմության վերաբերյալ ուղղակի արտահայտություններ անել, որ կսպանեմ, կնստացնեմ, պատերով կտամ եւ այլ, սա խոսում է ոչ միայն դաստիարակության մասին, սա խոսում է ուղղակի մարդու հոգեվարքի մասին, հոգեկան վիճակի մասին։ Կոնկրետ իմ հասցեից մի քանի անգամ ասել է, որ կսպանեմ։ Ասել է, չէ, բոլորդ վկայակ եղել։ Եվ միգուցե ստե մի բան ավելացնեմ, նայեք, քարոզարշավը 90%-ով Նիկոլ Փաշինյանը անց է կացրել ատելության խոսքի ներքո։ Այս քարոզարշավը, կրկնեմ, ոչ թե պոզիտիվի վրա է փորձել ինչ-որ բան կառուցել։ Խաղաղության մասին խոսալուց ասում էր, եթե ես չլինեմ կլինի պատերազմ,
սարսափելի պատերազմ արդեն սեպտեմբերին իր բառերն էին մոչի, ուրեմն խաղաղությունը ոչ թե որպես խաղաղություն, այլ խաղաղությունը որպես պատերազմի ալտերնատիվ, այսպես է ներկայացվել։ Եվ մյուս ամբողջ քարոզարշավը նստացնեմ այդ կարգախոսների տակ էր։ Մենք ում ենք ընտրում։ Վարչապետ ենք ընտրում, որը պետք է զբաղվի երկրի տնտեսական զարգացմամբ, թե դատախազ, թե բռնապետ, որը պետք է գա եւ մարդկանց սպանի, դատի, ուղարկի բանտեր եւ այլն։ Ինքը շատ վատ բան է։ Ունեք ում ենք ասում, ում մասին է խոսքը գնում։ Օրինակ, ազգային բարերը Սամվել Կարապետյան։ Ասում են կնստացնեն բոմբ կսարքեն։ Պաշտոն չի զբաղեցրել, իր փողերը աշխատելա դրսում։ Ինչի համար։ Եվ այնուամենայնիվ կամ Գագիկ Ծառուկյան ժառանգություն չի ստացել, իր հարստությունը իր կրտնիկով, իր աշխատանքով ստեղծել, եւ Հայաստանում ապրող գործարարներից երևի ամենից մեծ բարերարն է Հայաստանում ապրողներից։ Եկեղեցի կառուցող, Հիսուսի արձան կառուցող եւ այլն։ Դու մարդկանց նույնիսկ պոզիտիվ կյանքի արդյունքները ամբողջությամբ շուռ ես տալիս նեգատիվի տակ։ Եվ ամենից սարսափելին նա է, որ այդ կարգախոսների ներքո այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը հավաքել է շատ եւ շատ ձայներ։ Մեր գնահատականը մոտ 40%, ոչ թե 49, 38-ից 40, մնացածը կեղծվել է, նկարվել է կամ այդ տարբերակով ձեռք է բերել։